Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Կորոնայից գետնվեինք լավ չէր։ ԿՊ խոսնակ Վահագն Ալեքսանյանը Facebook-ի իր էջում գրել է. Ափսոս, որ Լևոնը լինելով պետության նախագահ չկարողացավ լինել պետության նախագահ։ Լինելով պետության նախագահ չկարողացավ կատարել պետության նախագահի գործառույթները, կարողացավ իրացնել իր ընտրված իշխանությունը ու ինքն իրեն ու բոլորիս ազատել իր անկատար անցյալով ճիշտ լինելու բարդույթից։ Խոսնակն անշուշտ կատարում է շեֆի հրահանգը։ Գուցե տեքստն էլ իրենը չէ, գուցե սակայն էականը սա չէ, էական չի անգամ ԿՊԱ-ականների անգիտության մակարդակը, շվարները հիմա մի խնդիր են լուծում, ֆրասնել իրենց դերևս վստահող ընտրազանգվածին, բայց հենց իրենց ոճով հարցեր տանք աննախադեպ լիազորություններով վարչապետի կուսակցությանը, Նիկոլը լինելով երկրի վարչապետ կարողացավ լինել վարչապետ, Նիկոլը լինելով երկրի վարչապետ կարողացավ հասկանալ, որ երկիրը պետություն է, ոչ թե օջախ կամ բոստան, Նիկոլը լինելով երկրի վարչապետ ինչու չկարողացավ երկրի առջև ծառացած որևէ էական հարց լուծել, չնայած լավ որոշ հարցեր լուծել է, դատավորների վեթինգ է արել, ճիշտ է, ոչ վեթինգն ենք տեսել, ոչ էլ նոր դատավորներին, ՍԴ-ն է բարեփոխել, պայմանական Հրայր Թովմասյանի փոխարեն նշանակել է պայմանական այլ Հրայր Թովմասյանի, բանակն է բարեփոխել ու հզորացրել, Սու-30 է գնել, մոնումենտի կարուսել սամալիոտներից միայն չափսերով է տարբերվում, մեկ էլ դրա ֆոնին ընտիր սելֆիներ է ստացվում, քաղաքական համակարգն է բարեփոխել, այնպես է բարեփոխել, որ ազգային ժողովում տարբեր անուններով նույն քաղաքական ուժեր են հայտնվել, նախկին կոռուպցիաներին ու 20 տարի հանցագործություններ կատարած պաշտոնյաներին է պատասխանատվության ենթարկել, արդյունքում նրանք բոլորն ազատության մեջ շարունակում են պատասխանատվություն կրել, արտաքին ակտիվ քաղաքականություն է իրականացրել, բավական է ասել, որ եթե նախկինում Պուտինի հետ 2 ամիսը 1 էր հեռախոսազրույց ունենում, հիմա օրը 5 անգամ, աճը կազմել է 965%, սա հայոց պատմության մեջ աննախադեպ փաստ է, բացառիկ դարձել ենք տարածաշրջանի ամենահեռախոսաունակ երկիրը, արցախյան հակամարտության հարցում մեծագույն հմտություններ է ցուցաբերել, արդյունքում ինչքան դժգույն բնակավայրեր ու ժանգոտած տարածքներ կային, բոլորը սպիսատ արեց, Նիկոլը պատերազմի ժամանակ գերագույն գլխավոր հրամանատար լինելով ինչպես իրացրեց իր լիազորությունները, որ կորցրեց ոչ միայն Արցախը, այլև Հայաստանի ինքնիշխանությունը, Նիկոլը երկրի վարչապետ լինելով ձեզ նման անմեղսունակների գլխին ինչպես փաթաթեց սխալվելու վճռականությունը, դուք ԿՊԱ-ականներդ լինելով խորհրդարանական երկրի խորհրդարանական մեծամասնություն ինչու չեք կարողանում դուրս գալ նեոկոմսոմոլների վիճակից, ինչու եք դարձել մեկ մարդու մեծամոլության բարդույթի գերին, և վերջապես Նիկոլը լինելով երկրի վարչապետ ինչու չվարակվեց կորոնավիրուսով կամ ոտքը չկոտրեց, որ պարահանդեսի մեր դեպքում պատերազմի չգնար, գուցե այդ դեպքում գար մեկը, որ կվախենար երկիր կորցնելուց, կվախենար հազարավոր տղաների կյանք զոհաբերելուց, ոչ թե դավաճան կոչվելուց, վերջ տվեք լակոտությանը, լրեք, մանավանդ երբ ամեն օր ապացուցում ենք ձեր և ձեր վարչապետի անմեղսունակությունը։